Պուրիտանները, ամենօրյա ընթերցանություն, Ջոն Ֆլավել, օր մայիսի 16 Աստված ողորմ է մեզ և օրհն է մեզ, նա փայլեցնե իր երեսը մեզ վրա, Սաղմոս 67-րդ գլուխ առաջին խոսք։ Շարունակելով երեկվա միտքը, Աստծո գործելակերպի երկրորդ եղանակն այն է, որ Աստծո նախախնամությունը մեծապես օգնում է Սուրբ Հոգու աշխատանքին մարդու հոգում։ Այն կարգավորում, պահպանում, թեթևացնում և քաջալերում է այն միջոցները, որոնք արթնացնում են մեր հոգիները և մխիթարում ծանրաբեռնված ու ճնշված մարդկանց։ Ռոբերտ Բոլթոնը պատմում է մի մարդու մասին, ով խղճի խայթի ազդեցությամբ հեռացել էր իր անօրեն ընկերներից և սկսել էր նոր ուղղված կյանք ապրել, սակայն որոշ ժամանակ անց նրանց գայթակղության, սատանայի խորամանկության և իր սրտի ապականության պատճառով նա կրկին ընկավ մեղքի մեջ։ Այդ ժամանակ Աստծո նախախնամությամբ նրա ուշադրությունը դարձվեց Սուրբ գրքի Առակաց գրքի 1 գլխի 24-26 խոսքերը։ Սա նորից խորացրեց նրա տագնապը և ավելի ծանր դարձրեց նրա ներքին պայքարը, այնքան որ նա գրեթե չէր հավատում, թե իր մեղքերը կարող են ներվել։ Բայց հետո նրա առաջ բացվեց մեկ այլ խոսք՝ Ղուկաս 17-րդ գլխի 4-րդ խոսքը, և այդ խոսքը նրա սրտին բերեց հաստատուն ու փառավոր խաղաղություն։ Հիմա թույլ տուր դիմեմ քեզ, թանկագին բարեկամ։ Գիտակցել ես արդյոք, թե որքան պարտական ես Աստծո նախախնամությանը այս անգին շնորհի համար, և այդ գիտակցությունը ինչ ազդեցություն է ունեցել քեզ վրա։ Նախախնամության ձեռքով մարդիկ շատ տարբեր ողորմություններ և օրհնություններ են ստանում, բայց դրանցից ոչ մեկը չի կարող համեմատվել այս մեկի հետ։ Միթե Աստված քեզ չբերեց դարձի ճանապարհի վրա և չպատրաստեց դրա միջոցներն ու առիթները հենց այն ժամանակ, երբ դու նույնիսկ չէիր մտածում նման բանի մասին։ Որքան թանկ ու քաղցր պետք է լինի դրա հիշողությունը քո հոգու համար։ Կարծում եմ, ամեն անգամ, երբ մտածում ես դրա մասին, այն պետք է զարմացնի և հալեցնի քո սիրտը։ Նմանատիպ բարիքները երբեք չեն կորցնի իրենց արժեքը կամ ձեզ համար սովորական չեն թվա, եթե ավելի լրջորեն և ուշադիր նայեք բոլոր հանգամանքներին։